Scarri vai divarte na hostatsa o heratsa Kyan kno paitor valits vai ridartsa o barbatsa Chagatin gervatsulin duches pofi bidiatsnes Kocham fi hazar portsan kutarapa Desne in hekya anava yerazum yeshem uzum im parpezum ko anuno batsvemate Mama, arak havaki ireru gnum ek stegits, ashkharum el voch mi banin chi karas tipi vor yes teg mnam. Hima Arsene hastat ksksi urish dev kes veraberver nerekvanits heton. Karanznapes et gerchpun ushadrutyun cherel dartsnum. Haveli mashmaelvos kbatsatsats kan mets ushadrutyun ira nakatmam. Liza du shat lav gites inchi hamar er arvum etkana. Anna Nura. Chigiten. Ո՞նց չգիտես։ Գուցե գիտքը բարձրացնեիր։ Ձեր տունն ապրում ու չգիտես, Աննան։ Իրենք մեր տանը չեն ապրում։ Համ էլ չեմ հասկանում, ինչ ես այդքան հետաքրքրվում իրանով։ Ծիծաղալու թեմաները վերջացել էին, դրա համար էլ ուզում էի երևի, որ ես գայի, հա։ Ուզում ես ասես, ուզում ես ասեմ, որ եկել եմ։ Կարաս ինչքան ուզում ես ծիծաղաս։ Ես քո ուրակյանքում չեմ ծիծաղացի, ոչ է պատրաստվում եմ։ Թող ինչ-որ մեկը կա կանգնի դեմս ու ասի, ոս կորը ծիծաղացել է։ Ով ակ ես դեզ բան ասել։ Կարևոր չի։ Կարևոր է։ Չնեցք եմ հարցնում, արդեն պարզ է։ Ինչ ես նայում, ինչ-որ հետաքրքիր բան կա է սեղանին։ Լավ, դու հասար քո ուզածին, հերիքա։ Այսինքն։ Ինչ այսինքն։ Լավ էլ հասկանում ես։ Չեմ հասկանում։ Մի ձևացրու։ Ուզում էիդ քեզ խանդեմ։ Զղջամ, որ հետը տեղ չեմ եկել։ Հա, ինչ ես ուզում։ Բոլորն էլ գիտեն, որ սրա հետ շփվել ես մենակ այդ պատճառով։ Դու լրիվ։ Ես համաձայն եմ, Արսեն։ Ինչին ես համաձայն։ Վերջ տուր, վերջացավ ես բեմականացումը, հերիքա։ Միասին կգնանք ուրոր կուզես։ Ես Աննայի դուրս եմ գնում։ Թող ձեռս։ Կանգնի։ Թող գնա, վերջապես հասկացավ իրան ինչի համար են օգտագործել, հերիքա։ Մամ, ինչ ա եղել, լավ չես զգում։ Չի, Աննա ջան, ոչինչ, ուղղակի շփտում եք, Աննա ջան, ոչ մի բան։ Մամ, ո՞նց ոչ մի բան, հիվանդ ես, մամ։ Բա որ ասում էի։ Ոչ մի բան չի եղել, ոչինչ, կքնեմ կանցնի։ Բժիշկ, ոնց է մամաս, մրսել է։ Նախկինում չի բողոքել։ Չէ, ոչ մի բողոք չի ունեցել։ Ես նոր նայեցի, ոտքերը այդ ուծված եմ։ Դա գալիս է գիտես ինչից, սրտային անբավարարությունից, և թոքերում ջուր է հավաքվում, պետք է որ բողոքած լիներ։ Իսկ հիմա որոշ պատճառների ազդեցության տակ վիճակը սրվել է, ինքը պիտի հիվանդանոց գնա անպայման, բայց հիմա ես չեմ թողնի, որ ինքը դուրս գա տանից, որ կլավանա, այդ դեպքում կբերեք, հա՞։
Բայց սիրտը ո՞նց։ Ես հիմա մի քանի տեղ կգրեմ։ Երկուսը խմելու համար, երրորդն էլ սրսկելու։ Կբերեք անպայման մեր մոտ, հետազոտենք։ Լացել պետք չի, աղջիկ ջան։ Անբուժելի հիվանդություն չի։ Դեռ երիտասարդ կինը, կբուժվի, ոտքի կկանգնի, ամեն ինչ լավ կլինի։ Խնամքա պետք։ Եվ սենյակը շատ խոնավա։ Հա, դե մենք նոր ենք տեղափոխվել։ Գիտեք ինչ, անպայման տակացրեք սենյակը և օրվա մեջ պարտադիր մի երկու-երեք անգամ օդափոխեք։ Եղավ։ Լավ։ Եթե հանգարց սրսկման համար, սրսկելու համար քույր չլինի, չեք գտնի, զանգեք հիվանդանոց, մենք ուղարկենք։ Քույրը կգա կսրսկի։ Եղավ։ Լավ։ Այսա վերցրու, աղջիկ ջան։ Եվ ինչ որ ես նշանակել եմ, պարտադիր արեք։ Եղավ։ Շնորհակալություն։ Ամեն ինչ մեր ձեռքերում է, նորմալ կլինի։ Եղավ։ Դե առողջություն ձեզ, ստեսություն։ Ես կճանապարհեմ։ Էլի կարդում ես ցավը տանեմ։ Անենց հետաքրքիր տեղ եմ հասել։ Այնքան եմ ուրախանում Բալես, որ կարդում ես։ Խելոքս։ Սովորում ես, ցավը տանեմ, գիտեմ, որ հոգնում ես, հիմա նեղվում ես, բայց ոչինչ։ Մի քանի տարի հետո գիտես չէ՞, բարձրագույն կրթություն ես ստացած լինելու, քո գործը կունենաս, համել կամ ուսնանաս երկրի ամենակարևոր մարդու տղայի հետ։ Լուրջ եմ ասում, տենց մի։ Այ։ Լավ ես։ Ապրես։ Գնում եմ խանութ, Բալես, քո համար ինչ բերեմ։ Ոչ մի բան, մամ ջան։ Վայ, լավ էլի ցավը տանեմ, դու գիտես, որի սաճուկ եմ ստանում, ասա։ Լավ էլի, մամա, ոչ մի բան չեմ ուզում։ Ցավը տանեմ, դու օրերով մենակ կարդում ես, պարապում ես, այ Բալես, հաց չես ուտելու։ Մամա, ուտելը միակ նպատակս չի, ասեցի չեմ ուտում։ Ուշ չես ունենա, Մարիշ ջան։ Լավ էլի, մամա, դրա փոխարեն արի շոր առնենք ինձ։ Այ Բալես, անցյալ ամիս չառանք։ Մամա, լավ էլի, դու ինքդ ինձ ստիպեցիր, որ ես այնպիսի մարդկանց հետ շփվեմ, որոնք ամբողջ օրը նոր շորեր են հագնում։ Մի նեղացի, դե քաղցրես։ Մամա, ախր, որ դու տեսնես իրանք ոնց են հագնվում, էլ ինձ չես մեղադրի։ Իսկ դու ասում ես մի ամիս առաջ շոր ենք առել։ Մի ամիս այդ շորը հագա։ Հասկանում եմ, այ Բալես, չգիտեմ, բայց փող կուզես։ Այ Բալես, մենք առանձնը շատ փող ենք տալիս քո պարապելու համար։ Հապես մենք փող ունենք, չէ՞։ Լավ, ես հիմա գնամ քո համար միրգ կբերեմ, կուտես, վաղը կգնանք քո համար կոշիկ ու պայուսակ կառնենք։ Մենք քիչ փող ունենք հավաքած։